Ռուսաստանը ԵԱՏՄ երկրներից արտագնահաշխատանքի մեկնող միգրանտների համար նոր կանոններ է սահմանել։ Համաձայն այդ փոփոխությունների, աշխատանքային միգրանտը պետք է մատնահետք, ինչպես նաև ինֆեկցիոն հիվանդությունների համար իր հաշվին անալիզներ հանձնի, որոնց արդյունքից էլ պարզ կդառնա, կարողանա աշխատել Ռուսաստանում, թե ոչ։ Այս կանոններին չհետևելու դեպքում աշխատանքային միգրանտը կարող է 5 տարով արտաքսվել։ Միգրանտների իրավունքներով զբաղվող հայկական Կարիտաս փորձագետ Տաթևիկ Բեժանյան նորերս խոպամ մեկնող սարատակցիներին բացատրում էր, թե ինչ խնդիրների կբախվեն, եթե կանոններին չհետևեն։ Նույնիսկ այն պարագայում, որ մուտքի պայից հետո, օրինակ մեկ շաբաթ հետո, անձը արդեն ունի մեկ տարվա ռեգիստրացիա, այս պրոցեսը չանցնելու դեպքում 30 օրից հետո կարող են չեղարկել իր ռեգիստրացիան, անձը կդառնա օրինական։ Այսինքն մատնահետք չհանձնելը կամ բուժզտում չանցնելը չի բերում մուտքի արգելքի, բայց այն, որ դրա հետևանքով ձեր ռեգիստրացիան կչեղարկե, այ դա կբերի արդեն մուտքի արգելքի, մինչև 5 տարի ժամկետով։ Սարատակցի խոպանչիները բավականին լավ տեղեկացված էին, թե ինչ է իրենց սպասվում։ Ավելի շատ մտահոգված էին ռուսական ռուբլու կտրուկ արժե զրկմամբ։ Ամեն դեպքում հավաքվածների մեծ մասն ասում էր, անկախ ռուբլու արժեքից գնալու են Ռուսաստան։ Նշան չունի, ռուբլու կուրսը ցածր լինի, գնալու ենք, որովհետև այստեղ մնալը հնարավոր չէ։ Գնալու եք, չեք գնալու։ Ես մեկ ամիս առաջ ինչ եկել եմ Ռուսաստան եմ եղել։ Մի քիչ տնային պայմանների հետ կապված խնդիրներ եղել, բայց այստեղի ցանկության դեպքում այդ մոտակայքում թեգուզ մինչև ապրիլի վերջ չէլի գնալու ենք։ Որոշել եք, որ կնա։ Հա, 100% գնալու եմ էլ, արդագնա աշխատանքների։ Բայց թե ինչ կան կլինի, հա, ռուբլով։ Հա, ինչ անենք, ստեղ ան մնանք, ինչ անենք, ասեք։ Հա, Տիգրան ջան։ Տարբերակ չունեք։ Չէ, ուրիշ տարբերակ չկա, ստեղ մանավանդ գյուղում ապրելիս։ Միգրանտներին իրավական օգնություն տրամադրող ռուսական թոմջաունի կազմակերպության փորձագետ Վալենտինա Չուպիկը սարատակցի խոպանչիներին խորհուրդ տվեց Ռուսաստանի փոխարեն այլ հուսալի ուղություններ գտնել։ Փորձագետը կարծում է, տնտեսական պատժամիջոցների հետևանքով շատ գործատուներ չեն կարողանա վճարել իրենց աշխատողներին։ Ռաբոտադատելի, կոտորի ռանշե օֆիցիալնա նանիմալի միգրանտով, գովարյատ միգրանտոմ սրոչնո պիշիտի զայևլենի աբ ուվալնենի։ Ինչի կբախվեք և ինչի մասին են հիմա հազանգում միգրանտները, որ գործատուները, որոնք նախկինում պաշտոնապես գրանցում էին աշխատողներին, միգրանտներին, հիմա ասում են՝ արագ ազատման դիմումներ գրեք, թե մի մտահոգվեք, իրականում մենք ձեզ աշխատանքից չենք ազատում, ուղղակի հիմա ձեզ չի կարելի պաշտոնապես գրանցել, քանի որ հիմա պաշտոնապես միայն ռուսներին ենք գրանցում, և սա մասսայական բնույթ է կրում։ Դուք հասկանում եք, թե սա ինչ է նշանակում, սա նշանակում է, որ դուք աշխատավարձ չեք ստանալու։ Մասսայական կբախվեք սև աշխատավարձի վճարումների հետ։ Պայմանագրում կֆիքսվի ամենացածր աշխատավարձը 12,180 ռուբլի և գործատուն կասի, որ ևս 50,000 կվճարեն սևով։ Դուք պետք է հասկանաք, որ ոչինչ չեք ստանա, եթե գործատուն այդպես որոշի։ Վալենտինա Չուպիկը նույնիսկ զգուշացրեց, իրավիճակը Ռուսաստանում վատ կմնա այնքան, մինչև չփոխվի ռեժիմը։ Пока не изменится политическая ситуация, незачем рваться в Россию. Մինչև չփոխվի քաղաքական իրավիճակը, պետք չէ վազել Ռուսաստան, եթե նույնիսկ այն փոխվի առանց ռեժիմի փոփոխության, այնտեղ միևնույնն է, շատ վատ է լինելու։ Երկարամյա փորձ ունեցող սարատակցի աշխատանքային միգրանտները, սակայն, ասում էին, խոպան գնալը միշտ էլ ռիսկային է եղել ու ոչ մի երաշխիք չի եղել, որ գործատուի հետ նախապես պայմանավորված գումար է կստանան։ Այդ ամեն ինչը հաշվի առել ենք ու առաջի անգամ չոր պետք է հաշվի առնենք։ Մինչև անգամ անցած տարելոր գնացել ենք, ոչ մի բանում չկա, այդ մտավախությունը միշտ էլ եղել, որ կարաս աշխատից չտան, կարա ուրիշ պրոբլեմներ եղնի, առանց այդ պրոբլեմները միշտ էլ մենք ի նկատի ունենալով գնացել ենք։ Ինչ վերաբերում է տեղում, ասենք մայրաքաղաք Երևանում աշխատանք գտնելուն, Արտաշես Մովսիսյանն ասում է, աշխատածով տան վարձիգինն էլ հիմա չի փակի։ Եթե ստերից 3-4 տարի առաջ կմնանք 60-70,000 դրամը, այսօր արդեն հանել են 200,000 դրամ, ես ամիսը պետք է աշխատեմ Երևանում, լավագույն դեպքում 200,000 դրամ փող, դա տամ ընդեղ մնամ, ապրիմ ու հետնել ստեղ ընտանիքը սպայում, դուք ինչ կպատկերացնեք, դուք հնարավոր չէ։ Միգրանտներին աջակցելու տեղում բիզնես հիմնելու համար առայժմ Եվրամիության ֆինանսավորմամբ է մի ծրագիր իրականացվում։ Հայկական Կարիտասի փորձագետ Տաթևիկ Բեժանյանն ասում է, իրենք ևս դոնորների հետ բանակցում են, որ խորհրդատվությունից բացի նաև գործնականում կարողանան աջակցել վերադարձող միգրանտներին։